Սիրելիներ, մտնում ենք մեր պայքարի, հաղթանակի և հույսի փուլ, հետևողական, աննահանջ, համար և համբերատար պայքարի փուլ, որը երաշխավորված է հաղթանակով։ Մեր պետության համար օրասական այս օրերին մենք պարզապես սխալվելու իրավունք չունենք։ Սա նյարդերի պայքար է, ամուր նյարդերով, աննահանջ կամքով, ճշմարտության և արդարության հետամուտ մարդկանց պայքար է, ովքեր լի են ուրախությամբ և պատվով, ով հավատում է այս պայքարի ճշմարտությանը, թող դառնա նրա զինվորը և կատարի պահանջվածը, հուսահատության, խեղճության և կասկածամտության, անզորության զգացումի ժամանակ չունենք։ Վերլուծությունների, մեկնաբանությունների, քննարկումների ժամանակը վաղուց արդեն սպառված է, եկել է բռունցվելու և գործելու ժամանակը։ Ես ինձ ամբողջությամբ նվիրել եմ այս պայքարին, տիրոջ կոչին անսալով։ Ուրեմն, հոկտեմբերի 2-ին, ժամը 18:30-ին, մեծ սիրով սպասելու եմ բոլորիդ Հանրապետության հրապարակում, Հայոց գալիք հաղթանակի տեսիլքով։ Գնալու ես ներ, հայքի ժառանգները գալիս են։